Բարի երեկո, առաջին ալիքի եթերում Հայլուրի հիմնական թողարկումն է, օրվա թեմաների մասին նախ համարոր։ Մեր երկրում իրականացվող բարեփոխումները ընդհանրապես ապագայի մեր տեսլականը ամբողջովին կապում ենք Եվրամիության համագործակցության հետ։ Նախագահ Սարգսյանն ընդունել է Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյային։ Մեկնարկել է հովվապետական պատմականացի Վրաստան, ամենայն հայոց կաթողիկոսը այդ երկրի հոգևոր և քաղաքական իշխանությունների ղեկավարներին հանդիպելուց բացի կլինի նաև հայրենի ջավախքում։ Մինսկի խմբի համանախագահների հայտարարություններում հասցեներ չեն նշվում, բայց դրանք ուղված են սադրակների հեղինակին։ Հայացք Կազանին Ստեփանակերտից Երևանում Ադրբեջանի պահվածքը լավատեսություն չի ներշնչում։ Արդյոք հենց խմբելու ջուրն էր Նուբարաշենի բնակիչների զանգվածային թունավորման պատճառը, այնինչ չի բացահայտում Երևան ջուրը կպարզի քրեական գործի քննությունը։ Հաղողի հատիկները դեռ չհասունացած պայմանագիրն արդեն գրպանում, վերամշակողները սկսել են նախապես վճարել այգեգործներին մթերվելիք ապրանքի դիմաց։ Ծիրանի առաջին բերքի հետ կմեկնարկի 8-րդ ոսկե ծիրանը, հուլիսի 10-ին փառատոնը կբացի աշխարհահռչակ Քիարոստամիի վավերացված պատճեն 2010-ի կանի մրցանակակիրը։ Երևանում է Եվրամիության արտգործնախարարության բարձրաստիճան պաշտոնյան Միրոսլավ Լայչակը նոր է նշանակվել արտաքին գործերի Եվրոպական ծառայության Ռուսաստանի արևելյան հարևանության և արևմտյան Բալկանների հարցերով կառավարիչ տնօրենի պաշտոնում և առաջին անգամ է Հայաստանում։ Այսօր նա հանդիպել է մեր երկրի բարձրագույն ղեկավարությանը։ Նախագահ Սերժ Սարգսյանը շնորհավորել է Միրոսլավ Լայչակին պաշտոնը ստանձնելու կապակցությամբ և հույս հայտնել, որ կառույցը նոր շունչ կհաղորդի Եվրամիության միասնական արտաքին քաղաքականությանը։ Հարաբերության նախագահի խոսքով մեր երկրում իրականացվող բարեփոխումները ընդհանրապես ապագայի մեր տեսլականը Հայաստան ամբողջովին կապում է Եվրամիության հետ։ Միրոսլավ Լայչակը գոհունակություն է հայտնել Եվրոպական հարևանության քաղաքականության ուղղությամբ արձանագրված առաջընթացի և ասոցացման համաձայնագրի բանակցություններում հայկական կողմի նպատակային մոտեցման և ձեռքբերումների կապակցությամբ։ Արդեն 1 տարի Եվրամիությունն ունի արտգործնախարարություն, այն կոչվում է արտաքին հարաբերությունների ծառայություն, որի արևելյան հարևանության ու կենտրոնական Ասիայի գծով կառավարիչ տնօրենի խոսքով, այսուհետ 136 երկրում ներկայացություն ունեցող միությունը կունենա նաև արտաքին 1 ու միասնական ճակատ։ Այս նոր ծառայության նպատակն է հնարավորություն տալ Եվրամիությանը խոսել ավելի ինքնավստահ, մեկ ձայնով, ավելի արագ արձագանքող ու ավելի ճկուն գտնվել և վստահ լինել, որ Եվրամիությունը նաև ակտիվ քաղաքական դերակատարում ունի և ոչ թե միայն տնտեսական միություն է։ Սլովակիայի նախին արտգործնախարար Միրոսլավ Լայչակը նոր պաշտոնում առաջին անգամ տարածաշրջանային այցով Հարավային Կովկասում է, Երևանը նրա վերջին կանգառն է։ Եվրադիվանագետի խոսքով Եվրամիությունը ստեղծել է արտաքին հարաբերությունների ծառայություն, որպեսզի յուրաքանչյուր երկրի կամ տարածաշրջանի նկատմամբ Եվրամիության քաղաքականությունն արտացոլի տվյալ երկրի հանդեպ միության կարիքները, պահանջմունքներն ու օրակարգի խնդիրները։ Այսօր նրան ընդունել է Հանրապետության ղեկավարը։ Նախագահ շնորհավորել է Միրոսլավ Լայչակին կառավարիչ տնօրենի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ, հույս հայտնելով, որ Լիսաբոնյան համաձայնագրով ստեղծված Եվրամիության արտաքին գործերի ծառայությունը որպես համաշխարհային դերակատար նոր շունչ կհաղորդի Եվրամիության միասնական արտաքին քաղաքականությանը։ Նախագահի խոսքով Եվրամիության հետ մերձեցման գործակցության խնդիրը անկախությունից ի վեր եղել է Հայաստանի կարևորագույն խնդիրներից մեկը և աստիճանաբար առավել կարևորություն է ստանում։ Հայաստանը գիտակցում է, որ դա փոխադարձ շահավետ գործընթաց է և մեր երկրում իրականացվող բարեփոխումները ընդհանրապես ապագայի մեր տեսլականը մենք ամբողջությամբ կապում ենք այդ գործակցության հետ։ Միրոսլավ Լայչակը գոհունակություն է հայտնել Եվրոպական հարևանության քաղաքականության ուղղությամբ արձանագրված Հայաստանի առաջընթացի և ասոցացման համաձայնագրի բանակցություններում հայկական կողմի նպատակային մոտեցման ու ձեռքբերումների կապակցությամբ։ Եվրոպացի դիվանագետի խոսքով 2004-ից գործող նոր հարևանության և 2009-ից արևելյան գործընկերության ծրագրերը այժմ Բրյուսելում վերանայվում են։ Միասնական ծրագրի փոխարեն այսուհետ Եվրամիության հետ հարևան երկրների գործակցությունը կկառուցվի անհատական գործընկերության սկզբունքով, որքան մեծ լինեն երկրի հավակնություններն ու պատրաստակամությունը, այդքան էլ համարժեք կլինի Եվրամիության աջակցությունը։ Կարող եմ ասել, որ մենք ողջունում ենք Եվրամիության հետ գործակցության Հայաստանի ամենաբարձր հավակնությունները, որոնք արձագանք կգտնեն մեր գործողություններում բոլոր առումներով, քաղաքականապես և ֆինանսապես։ Բարեփոխումները, որ ակնկալում են գործընկեր երկրներից, ըստ Միրոսլավ Լայչակի, նոր չեն, դրանք եվրոպական չափանիշներն են, որ պետք են առաջին հերթին հենց այդ երկրներին։ Դա նշանակում է քաղաքական կայունություն, տնտեսական զարգացում, սոցիալական երաշխիքներ և մարդու իրավունքների պաշտպանություն։ Լայչակի խոսքով, ընդամենը կամ այսքանը, ընդ որում ոչ միայն Եվրոպայի համար, այլև հանուն մեր ժողովուրդների։ Արտակ Ալեքսանյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Վրաց ուղափառ եկեղեցու առաջնորդի և Վիրահայոց թեմի հրավերով միջեկեղեցական ու հովապետական այցով Վրաստանում է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդը։ Նախքան մեկնելը վեհապար հայրապետը հոգևոր դասի հետ միասին մայր տաճարում աղոթել է հայցելով բարձրյալի հովանավորությունը։ Ճանապարհ սխաղության
Տերուգիա եւ առաջնորդի օգուց մերոց եւ ամենայն հավատացելոց գնալ արդարության ճանապարհն եւ իտյան սնավիտենից։ Մեր հանդիպումներում մենք պիտի բարձրացնենք մեր ժողովրդին հուզող խնդիրներ եւ հարցեր, ինչպես եկեղեցական, այնպես եւ ազգային բնույթի։ Լիահույս ենք, որ մեր այս այցելությունը արդյունավետ կլինի այդ առումով, եւ մենք գոհնակ սրտով մեր ուղևորությունը Թիֆլիսից կշարունակենք դեպի Ջավախք։ Վրաստանի քաղաքական եւ հոգեվոր առաջնորդների հետ հանդիպումներից բացի հայոց վեհապարը կհանդիպի նաեւ Թբիլիսիում հավատարմագրված դիվանագետների, կրոնական համայնքների ղեկավարների, հայ եւ վրացի մտավորականների հետ։ Հայոց հայրապետի այցը պատմական է, քանի որ ուղևորության ընթացքում Գարեգին երկրորդ կաթողիկոսը կլինի նաև Ջավախքում, ուր վերջին անգամ մեր եկեղեցու հովապետերից ավելի քան մեկ դար առաջ այցելել էր Խրիմյան հայրիկը։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի աթոռի գահակալը Թբիլիսիից հետո կայցելի Ախալցիխե, Ախալքալաք, Գանձա, Ասպինձա, Նինոցմինդա և Ցալկա հայրապետական օրհնություն բաշխելու վիրաբնակ մեր հայրենակիցներին։ Այս ընթացքում քննարկվելու են հայ եկեղեցու իրավական կարգավիճակի հարցը և ազգային բնույթի խնդիրներ։ Ամենայն հայոց կաթողիկոսը արդեն հանդիպել է վրաց պատրիարք Իլիա II-ի և քիչ առաջ նաև Վրաստանի նախագահ Միխայել Սահակաշվիլիի հետ։ Այս հանդիպումների մասին տեսանյութը մեր վաղվա թողարկմանը։ Վեհապար հայրապետի ձեռամբ վերաուծվի Հավլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցին։ Վեհապարի ձեռամբ նաև հայկական մշակութային կենտրոն է բացվելու։ Եկեղեցուն կինց կառուցվել է հայարտուն, որ վիրահայության համար կծառայի որպես հայեցի դաստիարակության և հայապահպանության կենտրոն։ Մինչև հիմա Թբիլիսաբնակ հայ երեխաները հայկականության հետ առնչվում էին Կիրակնորիա դպրոցում, որտեղ Մեսրոպյան գրերն էին կողքի սովորում մայրն ու դուստրը, տատն ու թոռը։ Կիրակնորիա դպրոցի սաներն արդեն հանգիստ խղճով կկարողանան արձակուրդ գնալ։ Տարվա վերջին դասն է և նրանց համար կարևոր այնքանով, որ երկաթագիր գրերը նաև իրենց են ծանոթ։ Իրականացվել է մեր հայրենակիցների վաղեմի երազանքը։ Իմանալով Մեսրոպաշունչ տարերը, իրենց զավակներն ու թոռներն արդեն կարող են մայրենի լեզվով գրել և կարդալ։ Թեև Կիրակնորիա դպրոցի գլխավոր առաքելությունն աշակերտներին հայերեն կարդալ և գրել սովորեցնելն է, ուսուցիչները բարեխղճորեն ծառայում են նաև մեկ այլ, իրենց համար շատ կարևոր նպատակի՝ պարզապես դաստիարակել հայ մարդ։ Հայերեն երգել են սովորում, արտասանել, հայ ժողովրդի պատմության կարևոր դրվագներին են ծանոթանում, եկեղեցու պատմություն են ուսումնասիրում։ Ուզում ենք ամեն ինչ տալ, այն ինչ հնարավոր է, գոնե այս ժամվա ընթացքում, որ հետագայում գոնե հետո իրենց մեջ արթնանա ավելի մեծ ցանկություն այդ թեմաներին անդրադառնալու։ Եվ հայկական ամեն ինչի նկատմամբ աշակերտների սերն ակնհայտ է, տարիքային սահմանափակումներ Կիրակնորիայում չկային։ Այս դասարանում օրինակ ամենաավագ աշակերտը 55 տարեկան է, ամենափոքրը 11։ Տիկին Մարինեն զղջում է, որ երեխաներին հայկական կրթություն չի տվել, այն դեպքում, երբ իր ծնողներն էլ իրեն էին զրկել այդ հնարավորությունից և գոնե ինքը լավ գիտեր, թե ինչ է դա նշանակում։ Տարիներ անց մասնագիտությամբ ֆիզիկոս այս կինը որոշել է ուղել իր ծնողների սխալը։ 53 տարեկան էի, երբ իմացա, որ այստեղ կա Կիրակնորիա դպրոց, և մեծ ուրախությամբ եկա։ Ոմանք կրկնակի են ուղում իրենց սխալը։ Աշակերտական նույն նստարանին նստած Նիկան և Լուսինեն պարզապես համադասարանցիներ չեն։ Մայրը որոշել է ոչ միայն երեխային թեկուզ ուշացումով հայկական կրթության տալ, այլև անձամբ սովորել մայրենին։ Կողքի նստած աշակերտները նույնպես մայր ու աղջիկ են։ Այս բոլոր դասերն անցկացվում են Թբիլիսիի հայկական 104 համարի դպրոցում, սակայն ժամանակավոր։ Կիրակնորիա դպրոցը և Վրաստանի մի շարք հայկական մշակութային օջախներ կհամախմբվեն մեկ տեղում, ստեղծելով հայոց լեզվի ու պատմության կրթության, հայեցի դաստիարակության և ընդհանրապես հայապահպանության խոշոր կենտրոն։ Ավարտին է մոտենում Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցուն կից հայարտուն նորակառույց մշակութային կենտրոնի շինարարությունը։ Մենք ընդդեմ մտադիր ենք անպայման ստեղծել հայկական երգի պարի խումբ առանձին, չխանգարելով մյուս գործող խմբերին, հայկական երաժշտական գործիքների խումբ ենք ուզում ստեղծել, և անպայման ուզում ենք ստեղծել և 5 նախակրթական դասարան, որպեսզի մենք պատրաստենք արդեն ապագա առաջին դասարանցիները հայկական դպրոցների համար։ Կենտրոնի բացման պատիվը վերապահվել է ամենայն հայոց կաթողիկոսին։ Վրաց ուղափար եկեղեցու հետ մի շարք կարևոր հարցերի քննարկման և լուծման հետ մեկտեղ վեհապար հայրապետի երկար սպասված այցը Վրաստան կարևոր է լինելու նաև հանգամանքով, որ
Հայոց Հայրապետի օրհնությունը կստանան վիրահայությունն ու Հայաստանից դուրս բացվող հայկական մշակութային կենտրոնը։ Ռուսաննավար Թերեսյան, Էդգար Դավթյան, Հայլուր, Թբիլիսի։ Միսկի ԽԲ-ի համանախագահներն իրենց հայտարարություններում հասցեներ չեն նշում, բայց դրանք կոնկրետ հասցեատեր ունեն։ Խոսքերը ուղղված են նրանց, ովքեր նախկինում սադրիչ գործողություններ եւ հայտարարություններ են թույլ տվել։ Հայաստանի խորհրդարանում հայտարարել է Արցախի ազգային ժողովի նախագահը, պատասխանելով հարցին, թե արդյոք ԵԱՀԿ Միսկի ԽԲ-ի համանախագահները սադրիչ գործողությունները դադարեցնելու մասին խոսելիս նկատի ունեն հենց Ադրբեջանին։ Արցախի խորհրդարանի ղեկավարը չի բացառել վաղ, թե ուշ Լեռնային Ղարաբաղը լիարժեքորեն ներգրավվելու է բանակցային գործընթացին։ Երևանում այսօր անցկացված Հայաստան-Արցախ միջխորհրդարանական նիստի օրակարգի շեշտադրումը հենց Ղարաբաղյան կարգավորումն էր խորհրդարանական դիվանագիտության հնարավորությունների համակարգումը։ Ղարաբաղյան խնդրի կարգավորման վերջին զարգացումների մասին գնահատականներով է վերսկսվում Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովի հերթական նիստը։ Հանձնաժողովի գործունեությունը բանակցային գործընթացին զուգահեռ է, ինչն աստիճանաբար ավելի է հաստատում միտքը, որ Արցախի ժողովրդին է վերապահված սեփական ճակատագիրը տնօրինելու իրավունքը, նրա ինքնորոշումն այլ ընտրանք չունի։ Հայկական կողմը բազմիցս նշել է, որ պատրաստ է խնդրի լուծման հասնելու բանակցությունների միջոցով, սակայն դա չի նշանակում, թե մեր տարածքների ու բնակության դեմ որևէ ոտնտեսություն անպատասխան է մնալու։ Մեր ժողովուրդը բազմից է ապացուցել զենքի ուժով հարցը լուծելու ոմանց կայտակղության համարժեք հակահարված տալու իր կարողությանը։ Օրենսդիր գործակցության հարթակը հնարավորություն է մտքերի փոխանակության, նաև ապագա քայլերի նախանշման համար։ Բանակցային գործընթացի ակտիվությունը Ստաշոտ Ղուլյանի դրամաբանական է, սակայն նույնիսկ համանախագահ երկրների ղեկավարների ջանքերն ու վերջին հայտարարություններն ուղղված խնդրի կարգավորմանը Արցախի օրենսդիր իշխանությանն այնքան էլ լավատեսության հիմք չեն տալիս։ Ցանկացած հայտարարությանն անմիջապես հաջորդում են Ադրբեջանի ապակառուցողական ռազմատենչ ելույթները։ Այնինչ որ վերջին ամիսներին կամ վերջին տարիներին ձեռնարկում է Ադրբեջանը որպես հիմնախնդրի կարգավորման հայեցակարգային այսպես նենգափոխում կամ ռազմատենչ հայտարարություններ, գոնե այդ մթնոլորտը չի խոսում նրան, որ մենք մոտ ենք հանգուցալուծման։ Հայաստանյան խորհրդարանականները միջազգային հանդիպումներում չեն շրջանցում Արցախյան թեման։ Միջխորհրդարանական հանձնաժողովի գործակցությունն ըստ Հովիկ Աբրահամյանի կնպաստի Լեռնային Ղարաբաղի հարցի միջազգային լայն ճանաչմանն ու խնդրի հայանպաստ լուծմանը, վաղ թե ուշ Արցախը դառնալու է միջազգային իրավունքի ինքնուրույն ճանաչված սուբյեկտ։ Լեռնային Ղարաբաղի հարցում Հայաստանը երբեք չի անտեսի Լեռնային Ղարաբաղի իշխանությունները եւ ժողովրդի կարծիքն ու դիրքորոշումը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իր գոյության այս պատմական կարճ ժամանակահատվածում հասել է ապացուցել, որ որոշ, այսպես մեր տարածաշրջանի պետությունների համար ավելի կայացած եւ ժողովրդավար է։ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների կազանում հանդիպման վերաբերյալ կոնկրետ կանխատեսումներից միջխորհրդարանական հանձնաժողովի անդամները նախընտրում են չխոսել։ Բոլոր դեպքերում Արցախյան կողմի հավաստմամբ պետք է շարունակել օգտագործել խորհրդարանական դիվանագիտության հնարավորությունները, ճշգրիտ ներկայացնելով Արցախի դիրքորոշումը։ Եռանախագահող երկրների առաջնորդների հորդորն է բանակցող կողմերին համաձայնության գալ միջազգայինորեն ընդունված սկզբունքների շուրջ։ Այսօր բանակցային սեղանին դրված փաստաթուղթը, որը կողմերի համար ընդհանուր հետաքրություն ունի, Սկզբունքների շուրջ համաձայնություն կլինի, թե ոչ, մենք կարծում ենք, որ չի լինի, որովհետև Ադրբեջանը չի ստորագրի մի այնպիսի փաստաթուղթ, որտեղ արձանագրված կլինի պարտավորություն ուժի չկիրառման մասին։ Իսկ եթե Ադրբեջանը դրան համաձայնի, ապա դա կնշանակի, որ Ադրբեջանը ճանապարհ է բացում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության փաստացի անկախության միջազգայնացման համար։ Միջխորհրդարանական նիստը պատմական կարևոր իրադարձությունների նախորեին է, սեպտեմբերի հոբելյանական է հայկական երկու հանրապետությունների համար, 20-ամյա հայկական պետականության կայացման գործում մեծ է եղել խորհրդարանների դերը։ Հայաստանի եւ Արցախի օրենսդիր մարմինները պատրաստ են ակտիվացնել փոխադարձ շփումները, ժամանակակից մարտահրավերներին դիմակայելու, նաեւ շարունակելու ամրապնդել երկու պետությունների ժողովրդավարական եւ իրավական հիմքերը։ Մայա Խաչատրյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Արցախի խորհրդարանական պատվիրակության ընդունել է նախագահ Սարգսյանը, ողջունելով խորհրդարանականներին հարաբերության ղեկավարը բարձր է գնահատել երկու երկրների խորհրդարանականների միջև ակտիվացող եւ արդյունավետ փոխգործակցությունը։ Նախագահ Սարգսյանի խոսքով խորհրդարանականների համագործակցության ամրապնդումը կխթանի երկու երկրների քաղաքական, սոցիալական, տնտեսական զարգացումը։ Հարաբերության ղեկավարին ներկայացվել է Հայաստան-Արցախ միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի այսօր կայացած 8-րդ նիստում քննարկված հարցերի շրջանակը։ Հանդիպման մասնակիցները հատկապես կարևորել են Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման բանակցային գործընթացում Հայաստան-Լեռնային Ղարաբաղ խորհրդարանական դիվանագիտության հնարավորությունների համակարգումը։
Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջանային այցի ավարտին ծավալուն մեկնաբանություններ են հնչել Ադրբեջանից, որի փոխարտ գործնախարար Արազ Ազիմովը երկու հարցազրույցով ըստ էության չեզոքացրել է միջնորդների լավատեսությունը և նենգափոխել առաջարկված սկզբունքների բովանդակությունը։ Մայիսի 8-ին, երբ միջնորդները Արցախից դեռ նորեին ժամանում Հայաստան, Ազիմովը հայտարարել է Ղարաբաղի կարգավիճակը կորոշվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում։ Ավելին չենք ուզում, բայց պակասին էլ չենք համաձայնի։ Իսկ մեկ օր անց, մայիսի 9-ին, Reuters-ի հետ հարցազրույցում նշել է, որ Կազանում բեկում չի ակնկալում և տրամադրված չէ լավատեսության։ Հիշեցնեմ, որ արտգործնախարարն Ալբանդյանը երեկ ընդգծել էր, որ Հայաստանը հստակ պատասխանել է եռանախագահների ներկայացրած հիմնարարսկզբունքների վերջին տարբերակին, և եթե Ադրբեջանը պատրաստ լինի տալ իր միանշանակ համաձայնությունը, ապա հնարավոր կլինի կարգավորման գործընթացում արձանագրել ակնկալվող առաջընթացը։ Դատելով Ադրբեջանի արձագանքից, այդ երկիրը պատրաստվում է տորպեդահարել բանակցության Կազանյան փուլը ևս։ Այդ մասին է վկայում նաև Ազիմովի անմիջական ղեկավար Հելմար Մամեդյարովի հայտարարությունը, թե իբր պայմանավորվածություն է ձեռք բերվել խաղաղապահ ուժերի տեղակայման մասին։ Արցախի նախագահի տեղեկատվության գլխավոր վարչության պետը դա անվանել է սադրանք։ Մեդիամաքսի հետ հարցազրույցում Դավիթ Բաբայանը ներկայացրել է իրենց երկրի դիրքորոշումը, Արցախը դեմ չէ խաղաղապահ ուժերի տեղակայմանը, սակայն պնդում է, որ դա կարող է լինել միայն մեկ դեպքում, եթե Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր կնքվի։ Միայն Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչումից հետո երկու երկրների միջև կարող են ճշտվել սահմանները, ընդ որում 1988-ի իրավիճակին վերադառնալ հնարավոր չէ ոչ տարածքների, ոչ էլ կարգավիճակի առումով, ասել է Դավիթ Բաբայանը։ Մակում մեր երկրի դեսպան Կարեն Նազարյանը նամակ է հղել գլխավոր քարտուղար Բան Կի-մունին, նրա ուշադրությունը հրավիրելով Ադրբեջանի կողմից շարունակվող հակահայկական քարոշչության վրա։ Ադրբեջանը շարունակում է չարաշահել իր ՄԱԿ-ի անդամ պետություն լինելու հանգամանքը, օգտագործելով ցանկացած հնարավորություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ ապատեղեկատվական քարոշչություն տարածելու համար, գրել է Նազարյանը։ Ընդգծելով, որ Ադրբեջանում անգամ ամենաբարձր մակարդակով անուշադրության են մատնվում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ՀՀԿ գործող նախագահի, Միսկի խմբի համանախագահող երկրների և Եվրամիության ղեկավարների հրադադարի ռեժիմի ամրապնդման և դիպուկահարների հետ քաշման վերաբերյալ հայտարարությունները, դեսպան Նազարյանը հույս է հայտնել, որ Ադրբեջանը անհիմն և սադրիչ նամակներ տարածելու փոխարեն իր ուշադրությունը կկենտրոնացնի ՀՀԿ Միսկի խմբի շրջանակում ընթացող բանակցային գործընթացի վրա։ Արցախյան հարցում Ադրբեջանի քաղաքականությունը Օսմանյան Թուրքիայի ցեղասպան քաղաքականության հետ է համեմատել Ավստրալիայի հարավային Ուելս նահանգի խորհրդարանական Ֆրեդ Նայլը։ Օսմանյան ոչրագործների անպատիժ մնալը հանգեցրեց նրան, որ Ադրբեջանը որդեգրի նույն քաղաքականությունը Ղարաբաղի հայերի հանդեպ։ Ես հայտնում եմ իմ աջակցությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ Ադրբեջանի կառավարությունը հայտարարել է, որ կհարվածի Ղարաբաղի քաղաքացիական օտանավերին, Ալիևն էլ նշել է, որ Ադրբեջանը հետամուտ է ռազմական կարգավորմանը։ Այս սպառնալիքները հաստատում են, որ Լեռնային Ղարաբաղը երբևէ չի կարող լինել Ադրբեջանի ենթակայության տակ, նշել է օրենսդիրը։ Ֆրեդ Նայլը կոչ է ուղել միջազգային քաղաքական գործիչներին աջակցել Արցախի ինքնորոշման պայքարին։ Երևան ջուր ընկերության հաղորդակցության և հաճախորդների հետ փոխհարաբերությունների տնօրենը այսօր էլ պնդել է, որ Նուբարաշենում մոտ 6 տասնյակ քաղաքացիների դիզենտերիայով հիվանդանալը խմելու ջրի հետ կապ չունի։ Գագիկ Մարկարյանը ասել է, որ հունիսի 3-ից մինչև այսօր իրականացված լաբորատոր հետազոտությունները ցույց են տալիս, որ ջրի որակը համապատասխանում է պահանջվող ցուցանիշներին։ Ըստ նրա, եթե հարուցված քրեական գործի շրջանակում պարզվի, որ այնուամենայնիվ մարդիկ աղիքային վարակով հիվանդանոց են տեղափոխվել հենց անորակ ջրի պատճառով, ապա իրենք պետք է այդ քաղաքացիներին փոխհատուցում վճարեն, իսկ պետական գանձարան փոխանցեն տուգանք։ Իդեպ, անորակ ջուր մատակարարելու դիմաց կառավարության սահմանած փոխհատուցման կարգը ամենևին էլ մեծ գումարներ չի նախատեսում, ընդամենը մատակարարված անորակ ջրի արժեքի 40%-ը։ Երևան ջուրը հաշվարկներ անելը վաղ է համարում, քանի դեռ քննությունը ավարտված չէ։ Երևան ջուր փակ բաժնետիրական ընկերությունը իր գործառույթների շրջանակում այն իրավասու կազմակերպությունը չի, որը բացառի կամ հաստատի ինչի մասին, որ խոսվում է։ Բոլորս գիտենք, որ հարուցված է քրեական գործ, պատկան մարմնի կողմից իրականացվում է քննություն։ Նուբարաշենցիները արդարության հասնելու ցանկությամբ միջև որս էլ պահում են աղետի օրվա կեղտոտ ջրերը։ Համաճարակաբանների եզրակացություններին, ինչպես նաև նուբարաշենցիների դեռևս չմարող մտահոգությանը խմելու ջրի վերաբերյալ, կանտրադեռնանք Հայլուրի Կիրակ Նորյա թողարկմանը։
Կառավարությունը այսօր որոշում է կայացրել ավելացնել մագիստրատուրայի անվճար տեղերի քանակը զորացրված ուսումնատենչ երիտասարդների համար։ Այս պահի դրությամբ անվճար տեղերի քանակը 99 է, սակայն մինչև օգոստոսի վերջ այդ թիվը կհասցվի 125-130-ի, խոստացել է կրթության նախարարը։ Վարչապետն էլ պատվիրել է ֆինանսական ռեզերվներից մոտ 8 միլիոն դրամ լրացուցիչ գումար հայթայթել այդ նպատակով։ 1 միլիոն եվրո մեր երկրին կտա Եվրահանձնաժողովը միջուկային անվտանգության ոլորտի զարգացման համար։ Կառավարությունում այսօր խոսվել է նաև Նաիրիտ գործարանի ճակատագրի մասին, երբ զուգահեռ գործարանի աշխատակիցները պահանջում էին իրենց նախորդ ամիսների աշխատավարձերի վճարումը։ Բոլոր մանրամասները Արմինե Պետրոսյանի տեսանյութում։ Միջուկային անվտանգության կարգավորման պետական կոմիտեի զարգացման համար կհատկացվի 1 միլիոն եվրո։ Միջուկային ոլորտը կարգավորող Հայաստանյան մարմնի ինստիտուցիոնալ զարգացում ծրագրի ֆինանսավորման համաձայնագրի կնքման առաջարկին կառավարությունը հավանություն տվեց։ Համաձայնագիրը կնքվելու է մեր երկրի և Եվրահանձնաժողովի միջև։ Գումարը կօգտագործվի ենթակառուցվածքների զարգացումից մինչև միջուկային թափոնների կառավարման ռազմավարություն մշակելու նպատակով։ Լեհական ու ևս երկու արտասահմանյան ընկերություն հետաքրքրվել են Նաիրիտ գործարանով։ Նաիրիտի համար փնտրվում է միջազգային օպերատոր։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը էներգետիկայի և բնական պաշարների նախարարին հանձնարարել է ձեռնարկության մասին հանրությանը առավելագույն տեղեկատվությամբ ապահովել։ Մարդիկ, չգիտես ինչու, անհեթեթ ինֆորմացիաներ են տարածում, փորձում են ինչ-որ արհեստական աժոտաժ ստեղծել անհասկանալի նպատակներով։ Լավագույն ձևս ամբողջական ինֆորմացիան տրամադրեն։ 99 անվճար տեղ է հատկացվել բանակից զորացրվածների համար շարունակելու մագիստրոսական կրթությունը։ Մրցույթն անցկացվելու է զորացրվածների միջև, ընդառաջելով երիտասարդների գրավոր դիմումներին ու սոցիալական ցանցերում քննարկումներին։ Կրթության և գիտության նախարարը պետական բուհերի ռեկտորներին հանձնարարել է գործերի ընդունման ժամկետը երկարաձգել մինչև օգոստոսի 25-ը, այնպես որ բուհ ընդունվել ցանկացող բոլոր երիտասարդները բանակից կզորացրվեն և մասնագիտություն ընտրելու համար ծանրու թեթև անելու ժամանակ կունենան։ Քանի որ կա մեծ ռեզոնանս, մենք վարչապետի հանձնարարականին համապատասխան կփորձենք հայթայթել հնարավորություններ 25-30% ավելացնելու բանակից զորացրվածների համար նախատեսված մագիստրոսական կրթության տեղերը։ Այսօր 99-ը կփորձենք հասցնել այդ տեղերը 125-130-ի։ Արտոնությունից կարող են օգտվել մինչև ծառայությունը բակալավրիատն ավարտածները, չեն օգտվի վատ առաջադիմության բացակայությունների պատճառով բուհից դուրս մնացած զորացրվածները։ 3 տարի է, ինչ կառավարությունը երկրի ղեկավարի հանձնարարությամբ իրականացնում է կրթական ոլորտի բարեփոխումները։ Նպատակն է պետ պատվերը իջեցնելիս ֆինանսական միջոցներն օգտագործել արդյունավետ։ Բարեփոխումներով պետությունն աջակցում է նաև սոցիալապես անապահովներին։ Երկրորդ կարևորագույն կետը կանում է նրանում, որ եթե մեր երիտասարդները ծառայում են բանակում և վերադառնում են, ընդունվում են բու, ապա նրանք նույնպես պետք է օգտվեն այս հնարավորությունից։ Այսօր արդեն մենք այդ պրակտիկան կիրառում ենք, որը ստանում է դրական արձագանք և հանրությունն է պաշտպանում, և նաև իհարկե դա խթանում է, որ երիտասարդները բանակում ծառայեն և բանակում ծառայելուց հետո հնարավորություն ունենան իրենց կրթությունը շարունակել։ Մեղրիի մաքսակետում duty free անմաքս խանութ և պահեստային գոտի է կառուցվելու։ Կառավարությունը duty free ալյանս ընկերության հետ պայմանագրի շրջանակում 49 տարի ժամկետով անհատույց 800 քառակուսի մետր հողամաս է տրամադրել պետական եկամուտների կոմիտեին։ Արմինե Պետրոսյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Անցած տարվա մթերված խաղողի դիմաց 3 վերամշակող ընկերություններ վերջապես մարել են մթերված խաղողի դիմաց պարտքը։ Այժմ ընկերությունները պատրաստում են մթերման նոր սեզոնին։ Նոր պայմանագրային հիմունքներով 15 ընկերությունները արդեն պայմանագիր են կնքել ավելի քան 5000 գյուղացիական տնտեսությունների հետ։ Տրամադրվել է 286 միլիոն դրամի կանխավճար, ինչպես նաև նախնական աջակցություն վառելանյութի, թունաքիմիկատների և սերմնացուի տեսքով։ Այս տարի նախատեսում է մթերել մինչև 155000 տոննա խաղող 2010-ի 135000-ի փոխարեն։ Վերամշակող ընկերությունները այս տարի կրկնակի ավելացնելու են նաև պտուղ բանջարեղենի մթերման ծավալները, այն հասցնելով 66000 տոննայի, անցած տարվա 30000-ի փոխարեն։ Գյուղատնտեսության փոխնախարար Ռոբերտ Մակարյանի խոսքով, այժմ ընկերությունները մաճելի տոկոսադրույքներով նոր վարկերով ավելացնում են ձեռնարկությունների մթերման հզորությունները։ Ըստ փոխնախարարի, պայմանագրային նոր հիմունքներով գյուղացիները այլևս չմթերվող վերքի մտահոգություն չեն ունենա։ Մշակվել են ուրեմն խաղողի, պտուղ բանջարեղենի, կաթի գնման պայմանագրերի օրինակելի ձևեր, որոնք տրամադրվել են բոլոր վերամշակող ընկերություններին, որտեղ հստակ նշված են թե պայմանագրի երկու կողմի, թե գյուղացիների և թե վերամշակող կազմակերպությունների և իրավունքները և պարտականությունները։ Ֆիքսված է լինելու բազիսային գին, որը կախված արդեն որակական հատկություններից, նաև կարող է տատանվել փոխհամաձայնությամբ։
Գերմանացի գիտնականները ուսումնասիրելով Եվրոպայի համակածաղիքային վարակը հանգել են եզրակացության, որ պատճառը լոբազգիների ծիլերն են։ Գիտնականները սակայն չեն կարողանում հաստատել վարկածը, քանի որ վարակը ըստ տվյալների տարածվում է ոչ միայն վարունգի միջոցով։ Բացիլը փոխել է նաև բնակության վայրը։ Հոլանդիայում այն հայտնաբերվել է ճակնդեղի տերևներում, Թայլանդում Եվրոպայից ստացված ավոկադոյում։ Իսկ Գերմանիայում շարունակում են չարաբաստիկ բացիլը որոնել ամենուրեք ֆերմաներում, հարախանութներում, աղբարկղներում, ռեստորաններում։ Ռուսաստանն էլ անտեսելով Եվրամիության բողոքները շարունակում է արգելել Եվրոպական բանջարեղենի մուտքը երկիր։ Մինչ գիտնականները հետազոտում են առեղծվածը, աղիքային համաճարակը Եվրոպայում շարունակում է իր արշավը ընդգրկելով նոր տարածքներ։ Գերմանիայից այն արդեն անցել է Նիդերլանդներ, Սլովակիա։ Բացիլը շարունակում է կյանքեր խլել։ Գերմանիայում գրանցվել է ևս 3 զոհ, մահացածների թիվը հասել է 30-ի, իսկ վարակվածներինը 3000-ի։ Ռուսաստանը դեմ է Սիրիայի նկատմամբ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ցանկացած բանաձևին։ Ռուսաստանի արտգործնախարարությունը համոզված է, որ Սիրիայում դրությունը վտանգավոր չէ, իսկ ՄԱԿ-ի բանաձևը հակառակ բացասական ազդեցություն կունենա եւ այլ ավելի կսրի վիճակը։ Անվտանգության խորհրդի մյուս անդամներին չի հաջողվել Սիրիայի նկատմամբ նույնիսկ մեղ բանաձևով համոզել Մոսկվային եւ Պեկինին ընդունել Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի ներկայացրած փաստաթուղթը։ Սակայն նրանք վստահ են, որ փաստաթուղթը կհաստատվի, եթե նույնիսկ Ռուսաստանն ու Չինաստանը ձեռն պահմանան, իսկ Լիբիան, Բրազիլիան, Հնդկաստանն ու Արաբական Էմիրությունները, որոնք անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամներն են, դեմ քվեարկեն։ Բանաձևի կողմնակիցները բավական է ստանան անվտանգության խորհրդի մշտական ու ոչ մշտական 15 անդամից 9-ի աջակցությունը, սակայն ոչ մշտական 5 անդամներից որևէ մեկի վետոն կարող է փոխել ամեն ինչ։ Նիժնիի Նովգորոդում ավարտվել է Ռուսաստան-Եվրամիություն երկօրյա գագաթնաժողովը։ Եվրամիության իր գործընկերների հետ Դաշնության նախագահը քննարկել է առևտրի համաշխարհային կազմակերպության անդամակցելու, առանց զայցահրավերի Եվրամիություն-Ռուսաստանցիների մուտքը ապահովելու և Ռուսաստան-Եվրոպական բանջարեղենի առաքման արգելքը վերացնելու հարցերը։ Եթե Դմիտրի Մեդվեդևը պատրաստակամություն է հայտնել աստիճանաբար վերացնել այդ արգելքը, ապա մյուս հարցերը հետաձգվել են։ Մեդվեդևը այնուամենայնիվ լավատես է և հույս ունի, որ հաջորդ հանդիպման ժամանակ առանց վիզայի ռեժիմը և ԱՀԿ-ին անդամակցելու հարցերին որոշակի լուծում կտրվի։ Միաժամանակ Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել, որը Եվրոպայի հետ վիզային և առևտրի ոլորտում Ռուսաստանի հետ գործակցությունը պայմանավորում է այդ երկրի ներքաղաքական խնդիրներով։ Եվրախորհրդարանը Մոսկվայից վահանջում է հարգել մարդու իրավունքները, վերջդնել դատավարությունների քաղաքականացմանը, խոսքը վերաբերում է ՅՈՒԿՕՍ-ի նախկին ղեկավար Միխայել Խոդորկովսկու դատին, ինչպես նաև քննադատում է ընդդիմադիր ուժերի և լրատվամիջոցների ազատության սահմանափակումը։ Եվրախորհրդարանը կարծում է նաև, որ Ռուսաստանը պետք է դադարեցնի Աբխազիայի և Հյուսիսային Օսիայի քաղաքացիներին ռուսական անձնագրեր հանձնելն ու զորքը դուրս բերի այդ տարածքներից, բնական պաշարների տրամադրումը քաղաքական գործիք չդարձնի Եվրամիության և Ուկրաինայի հետ հարաբերություններում։ Եթե Ռուսաստանի ընդդիմությունը դրական է գնահատել Եվրախորհրդարանի բանաձևը, ապա այն առաջացրել է միասնական Ռուսաստան կուսակցության վրդովմունքը։ Իշխող կուսակցությունում կարծում են, որ եվրոպացիները պետք է հետևեն իրենց օրինակին և չխառնվեն ուրիշ պետությունների ներքին խնդիրներին։ Ռուսաստանի օրվա առիթով այսօր տոնական ընդունելություն էր կազմակերպվել Հայաստանում Ռուսաստանի դեսպանատանը։ Դեսպան Վիաչեսլավ Կովալենկոյի ձեռքը սեղմելու և շնորհավորելու էին եկել մեր երկրի բարձրաստիճան պաշտոնյաներ, քաղաքական, տնտեսական և մշակութային գործիչներ, նաև այստեղ աշխատող ռուսական ընկերությունների ղեկավարներ։ Դեսպան Կովալենկոն հատուկ ողջունել է ընդունելության ներկա մեծ հայրենականի վետերաններին։ Այսօրվա Ռուսաստանն ու հայ-ռուսական գործակցության այսօրը, դեսպանն իր խոսքում անդրադարձել է հայ-ռուսական քաղաքական, ռազմատեխնիկական, հումանիտար ոլորտներում ծավալվող նախագծերին, շեշտեր, որ դրանք բոլորն էլ հեռանկարային են, էներգետիկ խոշոր ձեռնարկներից մինչև դպրոցական նախաճաշի ծրագիրը։ Վստահ եմ, Հայաստանի և Ռուսաստանի միջև սերտ գործակցությունը հայ և ռուս ժողովրդների բարեկեցիկ կյանքի երաշխիքն է։ Բաժակ բարձրացնենք ռուս ժողովրդի և հայ-ռուսական բարեկամության համար։ Մոտ 60,000 եզդի, 7,000 ասորի, 1,000 հրյա, ազգային փոքրամասնությունների միայն այս 3 համայնքի այսքան ներկայացուցիչներ են ապրում Հայաստանում։ 3 համայնքների ղեկավարներն են այսօր հավաստիացրել են, որ պետությունը այստեղ հոգատար է իրենց նկատմամբ ֆինանսավորում և օժանդակում է իրենց առաջադրած գրեթե բոլոր ծրագրերը, բայց դեռևս կան չլուծված խնդիրներ։ Հրեական համայնքի ղեկավար Ռիմա Վարժապետյանի խոսքով բանակում ծառայության խնդիրներ են ծագում, երբ ասենք հրյա երիտասարդը սովորում է այլ երկրում։ Եզդիների համայնքը առաջարկում է, որ պաշտպանության
նախարարության հանրային խորհրդում ազգային փոքրամասնությունների եւս ներկայացուցիչ ունենան։ Ինչ վերաբերում է Կնեսետում հայոց ցեղասպանության ճանաչման հարցին, Տիկին Վարժապետյանը ակնկալում է դրական լուծում, նրա խոսքով փաստը, որ Իսրայելի պարլամենտի խոսնակը արտասանել է գենոցիդ բառը եւ հայտարարել, որ դա նշվելու է ամեն տարի հայոց ցեղասպանության ընդունման հստակ հույս է տալիս իրենց, իսկ մեզ առաջարկում է կիրառել մեթոդներ ադրբեջանական լոբիզմի զինանոցից։ Есть очень сильное азербайджанское лобби в Израиле. Գիտեք, որ այդ հարցերում շատ ուժեղ ադրբեջանական լոբի կա, որը ամենքերբ խանգարում է այդ հարցի ընդունմանը։ Տեսեք, լոբիստական եւ կոմպլեմենտար դիվանագիտության ինչպիսի հստակ համակարգ կա մեր հարևանների մոտ։ Նրանք Ադրբեջան են հրավիրում Իսրայելի ամենաբարձրաստիճան դեմքերին, ժուռնալիստերին, կազմակերպում են ընդունելություններ, նրանք սևը սպիտակ են ներկայացնում եւ չեն վախենում դրանից։ Ինչու այդ ամենը չկա Հայաստանում։ Հիմա արդեն այս քաղաքականությունը անհրաժեշտ է նաեւ Հայաստանում։ Հայաստանում մեքսիկական համայնք, որպես այդպեսին չկա, սակայն մեքսիկական խոհանոցը հայ համադամասերների քիմքին չափազանց հաճոյ է։ Այսօր Երևանցիների նախասիրած մեքսիկական գողտրիկ անկյունում Կակտուսում իմ գործընկերը զրուցել է Հայաստանում Մեքսիկայի արտակարգ և լիազոր դեսպանի հետ։ Ալֆրեդո Պերես Բրավոյի նստավայրը Մոսկվան է, այդ պատճառով տարվա մեջ մի քանի օրով է հասցնում լինել Երևանում։ Նա այսօր խոստովանել է, որ չափազանց սիրում է մեր երկիրը, մշակույթն ու հյուրասիրությունը և անգամ առաջարկել է դառնալ Հայաստանի դեսպանը Մեքսիկայում։ Դեսպան Բրավոյի այցի առիթը Հայաստանում մեքսիկական օրերն էին։ Viva Mexica Երևանում Մեքսիկայի մշակութային օրերի կապակցությամբ այստեղ է Հայաստանում Մեքսիկայի դեսպանը։ Դեսպան Բրավոյի նստավայրը Մոսկվան է, բայց նա ամենից շատ նախընտրում է Երևանը։ Այսօր դեսպանն անձամբ է մրցանակներ հանձնել հայ փոքրիկներին։ Գեղագիտության ազգային կենտրոնում կազմակերպվել էր Մեքսիկան իմ աչքերով ցուցահանդես։ Նկարները շատ էին, մարզերից էլ են ստացել, տարբեր դպրոցներից, բայց քանի որ մեր պայմանները շատ սեղմ են, մենք աշխատեցինք, լավագույնները ընտրեցինք, որ մեր ժողովուրդը տեսնա եւ հյուրերն էլ տեսնա։ Մեքսիկական մշակույթի օրերը լավ առիթ են երկու երկրների հարաբերությունները սերտացնելու համար, վստահ է դեսպանը։ Ցուցահանդեսի նկարներից մի քանիսը նա իր հետ կտանի Մեքսիկա։ Երևանում դեսպան Բրավոյի սիրած հայրենի անկյունը Կակտուս ռեստորանն է։ Մեքսիկական խոհանոցի համեմունքներն ու բույրը շատ է կարոտում։ 36 տարի դիվանագիտական կարիերա ու 47 պետության դեսպան, բայց միևնույն է, Հայաստանը չի համեմատի ոչ մի ուրիշ երկրի հետ։ Ինձ Հայաստանում միշտ զարմացրել է հյուրասիրությունը։ Ցավոք, տարվա մեջ մի քանի անգամ եմ կարողանում այցելել Հայաստան, բայց ամեն անգամ հիանում եմ։ Մենք մեքսիկացիներս շատ նման ենք հայերին, և ես կարծում եմ, որ դա լավ համագործակցության նախադրյալ է։ Մեր երկու երկրներն էլ ունեն հարուստ պատմություն ու մշակույթ։ Հարուստ պատմություն ու մշակույթը ճանաչելի դարձնելու համար դեսպան Բրավոն մտադիր է մի քանի մշակութային միջոցառում կազմակերպել Մեքսիկայում։ Մայաների ու ազտեկների մշակույթի ու քաղաքակրթության հետնորդների երկրում հիմա քիչ գիտեն Հայաստանի մասին, դեսպանն էլ փորձում է լրացնել բացը։ Համագործակցություն կարող է լինել նաև տուրիզմի ոլորտում։ Մեքսիկա տարեկան 25 միլիոնից ավելի զբոսաշրջիկ է այցելում։ Հայաստանն էլ ունի բոլոր նախադրյալները նման ցուցանիշներ գրանցելու համար։ Այստեղ հիանալի բնություն է, լավ եղանակ ու գեղեցիկ պատմական վայրեր։ Նկատում եմ, որ ավելանում են զբոսաշրջիկները։ Եթե ամեն ինչ լավ ընթանա, հնարավոր է, որ նրանց թիվը տասնապատկվի։ Մենք կփորձենք համագործակցել այդ առումով։ Դեսպան իր ծրագրերն իրականացնելու համար առանձնապես չի շտապում։ Ճիշտ է, չել հավատում մայաների լեգենդին, թե հաջորդ տարի աշխարհի վերջն է լինելու։ Ավելին, ուսումնասիրել է օրացույցն ու վստահեցնում է, որ հին օրացույցը ազդարարելու է նոր մեկնարկների սկիզբը։ Տիգրան Դանիելյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Այսօր ծեր համագործակցության սկիզբ է դրվել Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի եւ Հայաստանի նախագահի աշխատակազմի հարային կապերի եւ տեղեկատվության կենտրոնի միջեւ։ Ռեկտոր Սուրեն Զոլյանի եւ կենտրոնի տնօրեն Արա Սաղաթելյանի ստորագրած փաստաթղթով բուհում կիրականացվեն մի քանի կրթական ծրագրեր, հիմնականում մագիստրատուրայի ուսանողների համար։ Հարային կապերի ոլորտի հայաստանյան եւ արտասահմանյան լավագույն մասնագետները համալսարանում կկարդան դասախոսություններ, կկազմակերպեն գործնական պարապմունքներ եւ կներկայացնեն իրենց փորձը ոլորտի ապագա մասնագետներին։ Ինչն է այսօր պատասխանում ասելու կրթությանը, անմիջական կապը կյանքի հետ, եւ մենք տեսնում ենք, որ մեր ուսանողները շատ ավելի են հետաքրքրված այդպիսի գործնական ունակություններ ձեռք բերելու կամ որոշ դեպքերում տեսական մենք պիտի տեսնենք, ինչպես հնարավոր է համադրել տեսություն եւ գործը։ Ինչ ենք տեսնում այստեղ մենք։ Մենք տեսնում ենք հնարավորություն համախմբելու Բրուսելի համասարանի տանիքի ներքո բոլոր այն երիտասարդներին եւ մասնագետներին, որոնք ուզենային վերապատրաստվել կամ մասնագիտանալ հանրային կապերի
կոմունիկացիաների ոլորտում։ Կրթության, մշակույթի եւ սպորտի բնագավառում հաջողության հասած լորեցի պատանիներն ու նրանց ուսուցիչները մեծարվել են Վանաձորի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում արժանանալով գովասանագրերի եւ արգևների։ Ամեն տարի նմամիջոցառումներով լորեցիները իրենց գնահատանքի խոսքերն են ուղում մատաղ սերնդին, կարևորելով նրանց դերը մարզի կրթության եւ գիտության զարգացման գործում։ Միջոցառումը կազմակերպել էր հանրապետական կուսակցության լորու կազմակերպությունը ՀՀԿ գործադիր Մարմնի անդամ նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանի աջակցությամբ։ Ուսումնական տարվա ավարտին գնահատանքի արժանացան դպրոցականների առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլի լորու մարզի մրցանակակիրները, նրանց ուսուցիչները։ Հատուկ ուշադրության արժանացան կրթության և գիտության նախարարության կողմից լավագույն ուսուցիչներ տնորեն դաստիարակ ճանաչված մանկավարժները։ Այս տարի ուսանողներից պարգևատրվել են 1 առաջի կարգի դիպլոմ, 2 երկրորդ կարգի և 2 երրորդ կարգի դիպլոմներ հանրապետական փուլի առարկայական օլիմպիադայում։ Ու կարծում եմ դա է ուսուցի գնահատականը։ Օլիմպիադայից հետո շատ ուրախ էի, չէի սպասում ճիշտ ասած առաջի կարգի, այս պատճառով շատ ուրախացած էի, չեմ կարող բացատրել զգացումներս։ Լորեցի շնորհալի պատանիներին եւ նրանց ուսուցիչներին մեծարելու եւ մեկ անգամ եւս շնորհավորելու գաղափարը Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանին էր։ Միջոցառմանը գովասանքի արժանացան նաեւ լորու մարզի մշակույթի եւ սպորտի բնագավառում հաջողությունների հասած երիտասարդները։ Սեպտեմբերին մասնակցել եմ Թուրքիայում տեղի ունեցած մինչեւ 16 տարեկաների համաշխարհային օլիմպիադային, որտեղ մեր Հայաստանի թիմը գրավեց առաջին տեղը, իսկ 2010 թվականին Մոսկվա մասնակցել եմ Մոսկվա Open եւ Aeroflot Open մրցաշարային, գրավել եմ առաջին տեղը։ Շնորհալի պատանիներն արժանացան Լոռու մարզպետի Վանաձորի քաղաքապետի շնորհակալագրերին, հուշանվերներին։ Միջոցառումն ուղեկցվում էր հորովել երկիպարի համույթի կատարումներով։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Հայլուրի համար։ Այս տարի Ոսկե Ծիրան փառատոնը կբացի հուլիսի 10-ին աշխարհահռչակ Աբաս Քիարոստամիի վավերացված պատճեն ֆիլմով, որը 2010-ի Կաննի կինոփառատոնի մրցանակակիրն է։ Երևանյան փառատոնին 2011-ի ներկայացվել է 630 հայտ 81 երկրից, որոնցից ընտրվել է 150-ը։ Փառատոնի ավանդական 3 մրցութային ծրագրերին այս տարի ավելացել է նաև Կորի զանվանակարգը։ Իտալիայի միավորման 150-ամյակին նվիրված Ռեսորջիմենտո ծրագրի շրջանակում կցուցադրվեն իտալական կինոյի մեծ վարպետների՝ Ռոսելինի, Տավիանի եղբայրների, Լուիջի Մանիի և Ռոբերտո Ֆայենցայի ֆիլմերը։ Արտահմրցութային ծրագրում նորույթ է ԱՊՀ 20-ամյակին նվիրված ԱՊՀ երկրների կինոն ծրագիրը, որը կբացի Ալեքսեյ Ուչիցելի 2010-ի Օսկարի մրցանակաբաշխության մասնակից «Եզերք» ֆիլմը։ Փառատոնը կփակի Վիմ Վենդերսի «Պինա» ֆիլմը։ Նախնական պայմանավորվածության համաձայն Երևան կժամանեն և Աբաս Քիարոստամին, և Վենդերսը, և ուրիշ հայտնի անուններ։ Ում որ ռետրոսպեկտիվը կա, օրինակ Բերտրան Տավերնյան կգա և կներկայացնի իր ֆիլմը, նաև բացման արարողության ժամանակ նրան կհանձնվի Փարաջանովյան թալերը համաշխարհային կինոյում վաստակի համար, կլինի Բելատարը, որի ռետրոսպեկտիվը նույնպես կլինի։ Այս տարի օգոստոսին կայանալիք 5-րդ համահայկական խաղերից առաջ համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեն նոր նախագահ ունեցավ։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի առաջարկությամբ եւ համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի անդամների համաձայնությամբ այդ կառույցը այսուհետև կղեկավարի Հայաստանի վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանը։ ՀԱՈԿ-ի նախագահ Գագիկ Սարուկյանի վնորոշմամբ սպորտի ոլորտի նախկին պատասխանատու Իշխան Զաքարյանը շարունակում է շատ մոտ մնալ սպորտին եւ կկարողանա շատ արդյունավետ ղեկավարել կառույցը։ Սպորտը մի մարդ ենք, մեր երկրի պատիվն է, մարզաշխարհի պատիվն է, որ պետք է մի մարդու նման կանգնենք պարոն Զաքարյանի կողքին, կազմակերպենք այդ։ Բոլորս միասին շնորհավորենք պարոն Զաքարյանին։ Շատ ուրախ եմ, որ 5-րդ խաղերի անցկացման խնդիրը այսօր դրվեց ինձ վրա, ես վստահ եմ, որ բոլորս միասին կարողանանք նորմալ կազմակերպել, քանի որ ինքը փոքր հոբելյանական տարեթիվ ունի, 5-րդ խաղերն է, առաջի փոքր հոբելյանական թիվն է, և համոզված եմ, պարոն Ծառուկյան, որ և նախարարի հետ, և օլիմպիական կոմիտեի հետ միասին կարողանանք այս լուծը քաշել տանել առաջ։
Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում է Շահանե Մերժլոմյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր։